Բարև ձեզ, ես Լևոն Պողոսյանն եմ։ 1993 թվականին ավարտել եմ Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը տեսական ֆիզիկայի մասնագիտությամբ։ Դիպլոմային աշխատանքս կատարել եմ ֆիզիկայի ինստիտուտում դոկտոր Նորայր Ակոպովի ղեկավարությամբ։ Ներկայումս ես Կանադայում Սայմոն Ֆրեյզեր համալսարանի պրոֆեսոր եմ և զբաղվում եմ հետազոտություններով կոսմոլոգիայի ասպարեզում։ Ես խորապես շնորհակալ եմ մեր ֆիզիկայի ֆակուլտետի դասախոսներին, որոնց շնորհիվ տիրապետել եմ մաթեմատիկայի և ֆիզիկայի հիմունքներին, և ամենակարևորը սովորել եմ չխուսափել դժվար հարցերից և խնդիրներից, որ շատ կարևոր է գիտնականի գործունեության համար։ Ֆիզիկոսները շատ պահանջված են ժամանակակից աշխարհում, որտեղ ֆիզիկան զարգացնում է քննադատական մտածողությունը, նոր խնդիրների ձևակերպելու և լուծելու ունակությունները։ Եվ ֆիզիկայի ֆակուլտետում սովորելը չի նշանակում, որ դուք անպայման պիտի դառնաք գիտնական։ Ֆիզիկոսները իրենց ուրույն տեղն են գտնում բազմաթիվ ասպարեզներում, սկսած բարձր տեխնոլոգիաներից, բանկային համակարգից, մինչև քաղաքականություն։ Որպես կանոն, ֆիզիկոսները զբաղեցնում են առաջատար դիրքեր ցանկացած ոլորտում։ Ես համոզված եմ, որ ֆիզիկայի բնագավառում ստացած կրթությունը ձեզ կներշնչի վստահություն, որ դուք կարող եք հաջողությամբ զբաղվել ձեզ հետաքրքրող և ձեր ընտրած գործունեությամբ։ Հաջողություն ձեզ, ստեսություն։